Ինչպես հայտնի է, երեք լույս աշխարհ է եկել սիրված երգչուհի Սիրուշոյի և Լևոն Քոչարյանի դուստրը, սակայն երգչուհու վիճակը կարծես թե այդքան էլ լավ չէ։ Նարեկ Գրիգորյան անունով Facebook-յան օգտատեր իր էջում տեղեկացրել է, որ երեխան իրեն լավ է զգում, սակայն հաշվի առնելով, որ Սիրուշոն ունի առողջական խնդիրներ, դեռ այդքան էլ լավ վիճակում չէ։ Վերջինս նաև տեղեկացրել է, որ կյանքին վտանգ սպառնացող ոչինչ չկա, քանի որ երգչուհին գտնվում է բժիշկների խիստ հսկողության ներքո։ Սիրված երգչուհուն մաղթում ենք շուտ ապույտ առողջության վերականգնում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։